Ես խոսալու եմ հայ-ռուսական հարաբերությունների մասին ու արժեքների մասին, բայց որպես իմ խոսքը դե միշտ օբյեկտիվ է, բայց կան մարդիկ, որոնք կամ հիմարներ են կամ սրիկաներ, որոնք փորձում են ամեն իմ որդու արարքի մեջ, խոսքի մեջ ինչ-որ միտում փնտրեն, ցես մի հատ օրինակ բերեմ, քանի որ մեր վերաբերմունքը ռուսական կայսրությանը բոլորն է գիտեն ու փորձում են տարբեր պիտակներ անել, սուտ մատնության պես, զրպարտության պես բան, սա էլ վերաբերում է արժե համակարգին, որի մասին կխոսեմ երևի վերջի հատվածում իմ խոսքի, օրինակ բերեմ, որպեսզի հասկանալն ինչի մասն եմ ասում, տարիներ առաջ, երևի մի 15 տարի առաջ, Վաղարշակ Հարությունյանը, նախկին պաշտպանության նախարարը, ասես խոսում էինք, ասեց, Դեշան, դուք սաղ ընտանիքով հակասովետական եք, սովետից հալածվել եք, դրա համար դու ռուսներին չես սիրում, ասի, ես չեք ասում, ասի, պարոն գեներալ, հաջորդ օրը բերեցի մի գիրք, որ հիմա էլ եմ բերել, մի գիրք չէ, այնտեղ մի քանի երկու գիրք տարա, մի ահագին թերթեր տարա, իհարկե ինքը զարմացել էր, հիմա կասեմ ինչի մասն է խոսքը, ստիպված եմ, նժդե հիմա դա խոսք ունի, ասում է, խնդրում եմ ներեք, որ ճշմարտությունը ասելու համար ստիպված եմ մեղանչել համեստության դեմ։ Ուրեմն կարճ ասեմ հորս հետ կապված պահերով հիմնականում շատերը գիտեն, իմիջիալուց նաև ասեմ, այդ բոլոր մեղադրանքները, որ հնչում են մեր հասցեին ու որդուս, ես նրանց չեմ պատասխանում, ուտեմ նրանք արժանի չեն պատասխանելու։ Ես ուղղակի այս խոսքս ասում եմ այն մարդկանց համար մեզ ժողովրդի, որոնք ինչ ճանաչում են, վստահում են, հավատում են, որ միշտ հանգիստ լինեն, վստահ լինեն, որ երբեք մենք որևէ դրսի աջակցությունը, ինչ որ ֆինանսական կամ այլ կամ պատվերներ չենք կատարել։ Ու ստիպված պետք է մի քիչ այդ անդրադառնամ, ոնց որ ասացի, ոնց որ Վաղարշակ Հարությունյանի այդ բանավեճում էդի ասացի, նախ իմ հորս հայրը ծնվել է 1905 թվականին Վանում ու գենոցիդի ժամանակ 1915 թվականին ինքը 10 տարեկան է եղել, իր 12 տարեկան քրոջ հետ Գաղթից տեղափոխվել են Արևելյան Հայաստան, Էջմիածնի կողմերը։ Այսինքն էլ ուրիշ հարազատ, բացի Էջմիածնում, հիմա էլ ապրում են Տարոնիկ գյուղում, իմ պապայիս հորքուրի երեխեք, այսինքն երկու քուրու աղբեր են փրկվել այդ ամբողջ ընտանիքից, գենոցիդից։ Մի առիթով երես ասում է հակաթրքությունը գուցե տեղից եղավ, որ եկավ իմ պապիկս ամերիկյան որփանոցում ապրեց այդ բանի, Նայրի Զարյաններ, Գուրգեն Մահարիներ, Խանջան բան, դրանց հետ ապրել է։ Հետագայում 20-ական թվականներին մեղադրվել է, բայց չի դատվել ինչ որ տրոցկիստական հայացքների թերթ կարդալու համար թե ինչ։ Հետագայում էլ զորակոչվել է բանակ, որտեղ այդ ամբողջ զորքերը գերի են ընկել, Դրոյի եւ Նժդեի կողմից ստեղծվող լեգիոնի մասնակից ա եղել։ Իսկ հայրս 60-ականներից է պայքարել Հայաստանի անկախության համար, ազատության համար, դատվել է 2 անգամ, նույն թվում եւ հորեղբայրս էլ։ Ու հայրս նես չէր, որ իմ պապիկս ասում էր գնացեք պայքարեք։ Երես ասում է ինձ պատմես մի օր, ասի պապիկը քեզ ասում էր, ասես չենք ասում էր, հակառակ ասում էր, տղես հնարավոր չի սովետի դեմ պայքարել, եթե հնարավոր լիներ, ես ինքս կպայքարեի անկախության համար։ Բայց մեկը հայրս շարունակել է պայքարել, հակասովետական, ասիկը շատերը ասում են մենք ի սկզբանե ընտանիքով հալածված բան, մեզ ես ասեմ մամայիս հայրը, մյուս պապիկս, կներեք, որ մի փոքր պետք է մեջբերում անեմ, սա 1947 թվականի հրատարակված գիրք է ու հայ թամանցիները գիրքն է, 180 էջ է նվիրված հայկական թամանյան դիվիզիային, 180 էջից մի էջը նվիրված է իմ պապիկին, մեջբերեմ, որ հետո խոսքս կասեմ, ասում է հրետանային եւ ականանետային կրակը դեռևս չէր դադարել, երբ հակառակորդի դիրքերի վրա հարձակման անցավ։ Մեր վաշտերից մեկը, որի հրամանատարն էր ավագ լեյտենանտ Ռուբեն Մեջլումյանը։ Ու շարունակում է, վաշտը իր անձնազոհ հրամանատար ավագ լեյտենանտ Մեջլումյանի ղեկավարությամբ նորից դիմեց գրոհի։ Արի հրամանատարը գնում էր բոլորից առաջ, իսկ նրա հետևից իր կտրիչները թշնամու խրամուղուն մոտենալիս հրամանատար Մեջլումյանը գոչեց. հանուն Ստալինի, հանուն հայրենիքի, գրող գերմանական զավթիչների վրա եւ ինքը նետվեց դեպի թշնամին։ Կռվի ամենաթեժ պահին մահացու կերպով վիրավորվեց առյուծասիրտ հրամանատարը։ Նրա վերջին խոսքերը եղան իր մարտիկներին, շարունակել գրողը։ Հերոսի մահով զոհված հրամանատարի արյունը վրեժի կոչեց Քաջարի զինվորներին։ Նրանք վրեժխնդրության, վրեժառության ցասումով գրոհեցին թշնամու դիրքերի վրա։ Ձեռնամարտի բռնվեցին գերմանացիների հետ եւ նրանց դուրս քշեցին դիրքերից։ Այս ինչի ես ասացի, այդ ռուսասերների համար, որ թող չիմանան, որ ես ընտրությունը ակամա է իմ մոտ ստացվել։ Այսինքն ես ունեցել եմ եւ սովետի համար զոհված պապ ու հերոսաբար զոհված պապ եւ հակասովետական պապ։
ու միշտ հպարտացել եմ այս պապիկովս ոչ թե որ սովետի համար ակրվել, այլ որ ինքը խիզախ ա եղել, քաջ ա եղել, մեդալներ էլ արժանացել ա։ Սրանք ես հիմա ինչ որ ասում եմ հաջորդի մեծ մասը չգիտի, բայց ռազմական պատմաբանները հայոց եւ բարձր գեներալները, որոնք սա ղեկավարում են ռուսաստիրությունը, ասեմ իմիջայլոց էլի այլ գրականություն կա, իրանք շատ լավ գիտեն, որ Հայաստանը պատերազմի ժամանակ ունեցել է 6-7 դիվիզիա, որոնք պատերազմի սկզբնական շրջանում շատ ցածր հեղինակություն են վայելել, որպես բարոյական ոգին առողջություն, այդքանը ճիշտ։ Հայոց դիվիզիաների բարոյական ոգին էլ է բավականին ցածր եղել, մարտական գիտելիքներն էլ է բավականին ցածր եղել, ընդհանուր պատժվել են հրամանատարներ, հեռացվել են, դատվել են եւ այլ, ու պատմաբաններից մեկի հետ ես որ խոսում էի, ասում էր, քո պապը այն առաջի հայերից է եղել, որը Կարմիր աստղ թերթը ռուսական, որպես հայ աշկինգասների մասին գրել է Մեժլումյան ընտանիք հետ, մամայիս ուղիղ բանը։ Նա Սյունիքի ազնվականների ընտանիք է եղել, առաջի անգամ որ ես հանդիպել եմ պատմությանը գրված Մեժլումյան ընտանիքի մասին, ուրեմն ճակատագիրը հայոց գիրք կա, իհարկե ինքը գեղարվեստական գիրք է, Սուրեն Այվազյանն է գրել, բայց դա ունի սկզբնաղբյուր, Իսրայել օրու Դավիթ բեկի ժամանակների հետ առնչվող աշխատություն է, որ 1681 թվին Տաթևի վանքում հավաք է լինում Սյունիքի ազնվականների, որի մեջ նշված է, որ ներկա եղել է Սյունիքի մերիկների այդ ամբողջ ցուցակում գրած է Մեժլումյան Մեստան նահապետ պարոն Վարդազարը։ Սա ինչ եմ ուզում ասեմ, առնվազն 350 տարի հայտնի է Մեժլումյանների ընտանիքը որպես ազնվական, որի համար ես հպարտ եմ, ու այդ 350 տարվա մեջ Մեժլումյանների տոհմը պարբերաբար առնչվել է հայ ժողովրդի պատմության հետ, գոնե մի տող, մի նախադասություն հետ կա թողել, օրինակ Հայաստանում ասում են, հպարտությամբ ասում են Հայաստանի ամենահին շինությունը, որ առ այսօր պահպանվել է, որտեղ ոչ մի նորմալ շինություն չի պահպանվել, բայց ունենք հազարամյա պատմություն։ Հայաստանի ամենահին շինությունը, որ պահպանված է, Հայլուրը հպարտությամբ ասում էր, Մեղրիում կառուցված 1703 թվականին Մեժլումյան եղբայրների տունն է, որը պահպանվում է պետության կողմից։ Այսինքն սա ինչի ես կամ մի քիչ երկար անդրադարձ արեցի, որ ես, այո, դաստիարակվել եմ այս ձևի, իմ համար բարոյական, ասենք, դա ավելի մեծ հարստություն է, որ ես ինչ ընտանիքի զավակ եմ, կարող է ուրիշներ ասեն ավելի լավ ազնվականները մի 50 կիլո ոսկի թողացել էին իրանց սերունդներին, բայց իրանք ինչ չեն թողել ոսկի, թողել են հպարտության զգացումը, հիմա գամ ռուսներին։ Ուրեմն ասեմ, ես ինչի եմ իմ պայքարում միշտ իմ ընտանիքը ինչի է պայքարի ռուսական կայսրության դեմ։ Մենք ռուս ժողովրդի դեմ ոչ միայն ոչինչ չունենք, այլ ունենք շատ մտերիմներ։ Ես մի տարի բանտում եղել եմ Ռուսաստանում, շատ կարգին տղեկետ եմ հանդիպել։ Անցել է առիթ ունեցել եմ։ Դերս ավելի շատ լավ ընկերներ ունի Ռուսաստանի ժողովրդի մեջից։ Մենք կայսրությունների դեմ ենք պայքարել, տվյալ դեպքում ռուսական կայսրության։ Հիմա ես փորձեմ հիմնավորել ինչի։ Ուրեմն 15 հանրապետություն ա եղել սովետական միության մեջ։ 14-ի մասին եմ խոսալու, 14-ը միացել են Ռուսաստանի Ֆեդերացիային։ Հիմա այդ 14 հանրապետություններից տեսնենք ով ինչ ձեռքբերում ու կորուստներ ա ունեցել։ Վրաստանը ռուսական այդ բոլշևիկյան իշխանության եւ ոչ միայն բոլշևիկյան, դրան էլ կանդրադառնամ, իշխանության ժամանակ ձեռք ա բերել տարածքային ոչ միայն ահագին կարգավիճակ բարձր իշխանության, այլ տարածքային ձեռքբերումներ ա ունեցել, այսինքն Աբխազիան եղել է անկախ հավասար իրավահավասար հանրապետություն, որը 22 թվին Վրաստանի դաշինքակազմում են մտել է ֆեդերացիայի մեջ, 31 թվին լուծարվել է հավասար կարգավիճակը, դարել է ավտոնոմ հանրապետություն։ Հարավային Օսեթիան էլ նորից ռուսների օգնությամբ մտել է Վրաստանի կազմ, ճիշտ է, մինչև էլ գերմանացիք համաձայն էին։ Աջարյան էլի մտել է աջարական հանրապետությունը, մտել է Վրաստանի կազմ, որի դիմաց ռուսները տվել են Սուրմալուի գավառը։ Ադրբեջանն էլ գիտենք։ Հիմա ես ուրիշ բան եմ ասում, որը չեմ կարծում թե բոլորը գիտեն։ Վերցնում ենք Մոլդովան։ Մոլդովա տենց պետություն գոյություն չի ունեցել։ 1924 թվին ստեղծվել է ավտոնոմ հանրապետություն Ռուսաստանի կազմում։ 40 թվին առաջացել Մոլդովան, երբ որ Բեսարաբիայի տարածքը սովետը Լեհաստանից ու մյուսներից գրավել է։ Մոլդովան շահել է այդ դեպքում։ Նույնը Ուկրաինան, ամբողջ ուկրաինական պետությունը կայացել է արևմտյան Ուկրաինայի Լվովի մյուսների հաշվին։ Լիտվան ասեմ, որը ամենահակառուսական հանրապետությունն է։ Լիտվայի հանրապետությունը ստեղծվել է 18-19 թվին։ Լեհերը Վիլնյուսը գրավել են, ստիպված նրանց մայրաքաղաք եղել է Կաունասը։ Բայց 30-ականներին Վիլնյուսն էլ հետ տվեցին։ Հետագայում է գերմանական Մեմել լանդ տարածքը, Մեմել քաղաքը, որ հիմա կոչվում է Կլայպեդա, էլի տվեցին լիտվացիներին։ Այսինքն բոլորը շահել են, մենք կորցրել ենք, ու սրա ապացույցը, սա էլ ասեմ, ճիշտ է, սա այդքան էական չեմ համարում, բայց սիմվոլիստների համար եմ ասում, կան մարդիկ, չէ, սիմվոլիստներ, խորհրդապաշտներ։
իմ ասացի ապացույցը վերցրեք 15 հանրապետության գերբը նայեք, բոլոր հանրապետությունների գերբի վրա եղած արևը նորա բարձանում, նորա ծագում այսպես ասած, այսինքն իրանց արևը ծագում էր ռուսական կայսրության մեջ, բացառությամբ երկու հանրապետության, Հայաստանի ու Վրաստանի, դրանց արևը հորիզոնում բարձր է եւ խավարած կարմիր աստղով ու մուրճում անգաղով, որովհետեւ նրանց բոլորի համար տրվեց արևը որպես նոր քաղաքակրթության լույս բերեց ռուսական իմպերիան, հայերի համար արևը խավարացրեց, ես չգիտեմ դա Սարյանը կամ Կոջյանը էդի հաշվարկով են արել թե չէ, բայց սիմվոլիստական կարաս գտես վերլություն տալիս եմ սիմվոլիստներին, ձեզ ասեմ ռուսասերներին եմ ասում, սովետական էնցիկլոպեդիան բացեք կտեսնեք, ազգ բառի տակ գրած է, որ հայերը ազգ չեն, հայերը ազգություն են, այսինքն մի կարգ ցածր են ազգերից, ընդ գրած է, ռուսներն են ազգ, անգլիացիք են ազգ, հայերը, ասորիները բան ազգություն են։ Հիմա ես հարց եմ տալի, ես սրա համար պայքարում եմ ռուսական կայսրության դեմ, որտեղ հայերը միշտ ուժել են այդ կայսրության մեջ։ Ես ուզում եմ իմանամ այդ ռուսամոլները, եթե ծախ ու դավաճաններ չեն, փողով օգտագործվող չեն Մոսկվայի հովանավորչությամբ, իրանք ինչի են պաշտպանում ռուսներին, երբ որ հայերը տուժել են, բոլորը շահել են։ Ու իմիջիալոց ասեմ, այդ բոլորը շահել են, բոլորն էլ թողել են Ռուսաստանից հեռացել են։ Մենակ հայրն է մնացել, չգիտեմ ինչի կարճած, չնայած լավ հասկանում եմ ինչի կարճած։ Ու եթե ասում են Ուկրաինան անխել կա, Վրաստան անխել կա, Մոլդովան անխել կա, իբր հայերն են խելոք, որ ռուսների հետ են։ Ես եմ միշտ սենց եմ հակադարձում, ասում եմ, բայց բոլոր անխել ազգերը պակաս չէին Թուրքիայի տիրապետության տակ։ 350 տարի Մոլդովանը 400 տարի եղել, մոտ 500 տարի, 450-500 տարի Վրաստանն ա եղել, Ուկրաինան ա բավականաչափ Թուրքիայի տիրապետություն։ Այդ որ անխելք էին, դե թող դրանք գենոցիդի ենթարկվեին, խելացի հայերը չենթարկվեին։ Այդ ինչի է որ հենց ամենախելացի կոչեցյալ հայերն են գենոցիդի ենթարկվել, նրանք չէ։ Երբ որ ռուս-թուրքական համաձայնությունը կայացվեց այդ հողերը հանձնելու, Ղարաբաղը, Նախճեվանը նրանց բան, Սուրմալու Ղարսը բանել թուրքերին։ Իրանք ինչ որոշում կայացրեցին։ Հեղկոմին ստեղ ստիպեցին ռեպրեսիաներ սկսել 1920 թվականի դեկտեմբեր 2-ին, երբ որ իշխանությունը կամավոր դաշնակցությունը հանձնեց բոլշևիկներին, որպեսզի կարողանան այդ ծրագիրը իրականացնեն ու մեղավոր համարեն հաջորդ ինչ-որ հատվածի, իրանք սենց պայմանավորվածություն վերցեցին։ Հեղկոմին, Սարգիս Կասյանի հեղկոմին ստիպեցին ռեպրեսիաներ սկսել Հայաստանում։ 1200 պատերազմի սպաներ, Դանիել Փիրումյան եւ այլ հերոսներ ազգի, աքսորվեցին ռեպրեսիայի ենթարկվեցին Ռուսաստանի կողմերը։ Այնպես չէր, որ այդ Դանիել Փիրումյանը ոչ մի հանցանք չէր գործել կամ թալան չէր արել։ Բայց Սարդարապետի հերոսներից էր ու այդ 1200 սպաները բոլորն էլ հերոսական ներդրում էին ունեցել հաջորդի եւ պետության կայացման եւ բան։ Ինչի համար մյուս կողմից տասնյակ ու հարյուրավոր մտավորականների բանտերը մցրեցին։ Այնպես չէր, որ նրանք էլ էին սուրբ։ Հաջորդի մեջ ես չգիտեմ вообще սուրբ կամ որևէ ժողովրդի մեջ սուրբ լինում են թե չէ։ Այսինքն զինվորական շերտին բանտերը մցրին, մտավորական շերտին բանտերը, զինվորական շերտինը вообще վտարեցին Հայաստանից։ Մտավորական շերտին, ասենք բացառիկ գրող Լևոն Շանթը, որը համաշխարհային մասշտաբի գրող է, ու ասենք Նիկոլ Աղբալյանը, որը մշակութային գործիչ ա եղել, համալսարանն ա ստեղծել, ու էլի շատ մտավորականների բանտերը, խմբապետ Համազասպը, որը Բաքվի կոմունա էր պաշտպանում ու հայրենիքի լավագույն խմբապետերից մեկն էր, բոլշևիկների տապորով սպանեցին փետրվար ամսին, հիմա ռուսների պատվերն էր դա, մյուս կողմից գործակալներին ներդրեցին ժողովրդի ընդդիմադիր շերտերի մեջ ապստամբություն կազմակերպելու ընդդեմ բոլշևիկյան այդ բեսպրեձելի։ Իրանք ռեպրեսիաներ սկսեցին, մյուս կողմից էլ ըմբոստություն արդարացի ցասում առաջացրին ժողովրդի մեջ, տապալեցին փետրվարյան ապստամբություն ակոշում բոլշևիկյան ռեժիմը ու հետարքիրը որն էր, բոլշևիկները շատ հեշտությամբ զիջեցին դիրքերը Երևանի ու մի քանի գյուղի շրջակայքում, եւ որ լավ նայում եք, տերում եք նրանք սկի չեն հանձնել Հայաստանը։ Դրանց մի թևը գնացել է աշտարակա կանե, մի թևը գնացել Սիմոնովկա, Ելենովկա, Սևանի կոմերնա կայլը, մի թևը Դավալույում, այսինքն բոլշևիկները հանձնում են Դաշնակցության ապստամբության իշխանությունը Երևանում փետրվարի 18-ին, երբ որ փետրվարի 26-ին Մոսկվայում սկսվում է ռուս-թուրքական բանակցությունները տարածքային հարցերի հետ կապված։ Երբ որ Սիմոն Վրացյանը վերցնում է իշխանությունը, թուրքերը ասում են, հիմա Հայաստանը ղեկավարում են Անտանտի կրտսեր դաշնակիցները, մեր թշնամիները։ Նրանք ով են, որ կան տերիտորիալ հարցի լուծման մեր ռուս-թուրքական եղբայրությանը մասնակցեն։ Իսկ բոլշևիկները հայ, որոնք մեր եղբայրներն են, նրանք չեն ներկայացնում Հայաստանի Հանրապետությունը, այնքան որ մի հատ կուսակցություն են, նրանք որ կան ինչը ստորագրեն, եթե հարց չեն կարող լուծեն։ Ու այդ ձևի իրանք այդ դավադրական տեխնոլոգիան կիրառելով
դուրս թողեցին Հայաստանին եւ բոլշևիկ հայերին եւ դաշնակցական հայերին, ընդհանրապես Հայաստանին ու հայ ժողովրդին Հայաստանի ճակատագիրը տնօրինելու իրավունքից տեխնոլոգիա սարքելով, մի կողմից ռեպրեսիաներ անելով, մյուս կողմից ըմբոստություն սարքելով։ Ու երբ որ ավարտվեց մարտի 20-ի կողմերը այդ պայմանագիրը ռուս-թուրքական վերջնական տեսքով, բոլշևիկյան զորքերը անցան հակահարձակման, ապրիլի 2-ին մտան Երևան, 10-12 օրվա մեջ նորից հետ գրավեցին, բայց հայերը զրկվեցին։ Հիմա սա ինչ եմ ասում։ Հետ կամ ամենահինը, երբ որ Ռուսաստանը մտել է Կովկաս։ Ուրեմն Պյոտր Թագավորը 1721-22 թվերի մասն եմ ասում։ Վրաց թագավորի հետ պայմանավորվում են ապստամբություն սկսեն Պարսկաստանի պետության դեմ, որպեսզի ինքը իշտի տաք ծովերը, կայսրություն դառնա։ Վրաց թագավորը Դավիթ Բեկին իր իշխաններից ուղարկում է, ապստամբություն է սարքում։ Հետո գիտեք ինչ անում, ռուսները իշտում են, որոշ տարած գրավում են, պարսիկների հետ պայմանավորվում են, որ օգնեն պարսկական տիրապետությունը, ճնշի իր ապստամբությունները, որին ինքն է հրահարը, որտեղ ինքը ստացել է արդեն Մախաչկալա, Աստրախան տարածքները, Իրանի ինչ պետք էր, մինչև Դերբենդ իջել էր։ Ու հաշտություն են կնքում, պարտավորվում է։ 22 թվին Դավիթ Բեկը սկսում է ապստամբությունը, 23 թվին Պարսկաստանի հետ կնքում է իր շահեկան պայմանագիրը, պարտավորվում է ճնշել Դավիթ Բեկի ապստամբությունը, 24 թվին Ստամբուլում կնքվում է ռուս-թուրքական դաշնակցային պայմանագիր, որտեղ կողմերը համաձայնվում են, որ Պարսկաստանը իրանց հարևանն է, պետք է դրա տարածքային ամբողջականությունը պաշտպանել եւ պարտավոր են օգնել Պարսկաստանին, ուստի Թուրքիան պարտավորում է զորք մտցնի Պարսկաստանի հյուսիսային մասերում ապստամբությունն ու խժդեցությունները ճնշի Զանգեզուրում եւ Ղարաբաղում։ Այսինքն թուրքական բանակը տես մտավ Պարսկաստանի տիրույթը ռուսների պահանջով պայմանագրի դրույթով։ Հենա վեկալում ենք նայում ենք, որ գրում է բանը եղբայրության պայմանագիրը թուրքերը հայերի հետ ասում է հայերը իրանց բանակը պետք է կրճատեն, որովհետև այլևս թուրքերը եղբայր են ասում, հանուն եղբայրության, եւ թուրքերն էլ ասում է պարտավոր են զորքերը մտցնել Հայաստան իր անվտանգությունը պաշտպանելու համար։ Ոչ չի ասում իրավունք ունեն օկուպացնեն։ Բայց ձևակերպումներ կա, որ կարողանան կրուտի տանեն։ Ես ձեզ մի ուրիշ բան ասեմ, գիտեք ինչ են հանել տալի պատմությունը գրքերից։ Որ հետո հաջորդ իշխանություն կա, ասեն ինչ են սխալ արել, հետ բերենք սովետական Հայաստանի պատմությունը գրեն եղբայր Ադրբեջանի հետ, որտեղ նրանք հաշվում են, որ այդ ընթացքում Ղարաբաղի խնդիրը լուծված կլինի, որ մի քանի տարի հետո նորացված ծրագրով մտնի։ Ու արդեն հայ-ադրբեջանական որտեղ ստեղ 8-րդ կետ գոյություն ունի։ Այս կետը անպայման ուզում եմ կարդամ, գիտեք, որպես պայմանավորվող երկու կողմերը պարտավորվում են իրենց տերիտորիաներում արգելել այնպիսի կազմակերպությունների եւ խմբերի առաջացումն ու գոյությունը, որոնք ունեն մյուս երկրի կամ նրա տերիտորիայի մի մասի կառավարության դերը ստանձնելու հավակնություն, ինչպես նաեւ պարտավորվում է իր տերիտորիայում արգելել այնպիսի խմբերի գոյությունը, որոնց նպատակն է պայքարը մյուս երկրի դեմ։ Ռուսաստանն ու Թուրքիան փոխադարձության պայմանով ստանձնում են նույնպիսի պարտավորություն նաև Կովկասի սովետական հանրապետությունների վերաբերմամբ։ Այսինքն հիմա երբ որ մեր մոտ խոսում են, ասում են Մասիսը մերն է, այս այնա, կամ Ղարաբաղը դե արդեն մերն է, Նախճեվանը մերն է կամ Ադրբեջանի դեմ, ես մի առիթով գրել եմ, ասում եմ, հորս այն ընկերները, որոնք անկախություն չէին ուզում, Ղարաբաղն ու Նախճեվանն էին ուզում ու Մասիսը։ Զարմանում էին, ասում են ախպեր Շահենը, Հայկազը, Ստեփանը անկախություն էին ուզում, Սովետի դեմ էին պայքարում, դատում էին, հասկացանք։ Մենք ասма չենք ուզում Սովետից դուրս գանք։ Մենք Ղարաբաղն ենք ուզում, մեզ էլ էին դատում, խի։ Մի օր գրեցի, ասեմ այս կետի համար, ուզում ես եղի Ռուսիա ամենասիրելին։ Ռուսը պարտավորություն ունի Թուրքիայի Ադրբեջանի հանդեպ, որ ստեղ ով որ հավակնություն ունի Ադրբեջանի տարածքի վրա, այս մարդիկ պարտավորություն ունեն, որ պետք է կանխեն էդի։ Ոնց որ 60 թվերին Նիկոլը չէ հասկանում, դրա համար եմ ասում, նրանք քաղաքականությունից ու քաղաքական պատմությունից կիլոմետրով հեռու են։ Ես զարմանում եմ, այդ մարդիկ օրինակ քիչ են էթունքիտները խոթեն, ենթարենք ռադիոֆիզիկայի մեջ մտնեն, օրինակ Նիկոլը բանը էլի կամ Քոչարյան։ Բայց իրաց թվում է քաղաքականությունը ավելի ստից գործա, քան թե ռադիոֆիզիկան։ Բայց էլ է մասնագիտություն, բայց իրանք այնքան տգետ են, որ չեն կարող տարբերեն էլի, հա։ Դրա համար էլ մեր երկիրը այս վիճակում է, ուզես ասեմ, 4 պրեզիդենտ ենք ունեցել կամ ղեկավար, 4-ից 3-ը բանասեր են եղել։ Ու ինչ արդյունք ա եղել։ 4-ից 1-ը չի եղել քաղաքական գործիչ։ Հիմա կարեք ասեք, որ չափանիշն է քաղաքական գործիչի, ես ձեզ ասեմ, ընդհանրապես նորաստեղծ պետություններում քաղաքական գործիչը բնականից է ձևավորվում, ասենք Հայրիկյանը քաղաքական գործիչ ա եղել, Ազատ Արշակյանը քաղաքական գործիչ ա եղել, որտեղ ինքը քաղաքական պայքար ա մղել հակառակ երկրի դեմ ու հրկվել է այդ պայքարի ընթացքում։
Բայց այդ մարդը այդ երկրից դաստիարակվել է, որ սովետական միությունը հաջորդի փրկիչն է, իսկ նա որ դուք ասում եք ոնց է, ընդհանրապես կա ազդեցության գոտիներ հասկացողություն։ Ինչի եմ ասում, որ բոլոր 4-ն ռուսական դրածու են։ Որովհետև երբ որ կա ազդեցության գոտիներ, կողմերը, ասենք արևմուտք այդ ազդեցության գոտիները, որ ճշտում են, ճանաչում են նրա ազդեցության գոտին։ Հիմա Ուկրաինան, Վրաստանը չեն ճանաչվել Ամերիկայի կողմից ազդեցության գոտի, որտեղ իրանք ODKB-ի անդամ չեն։ Եթե որևէ մեկ ուզում է հասկանա, պատահական չէր, որ Հունգարիայի 56 թվականի ապստամբությունը ճնշեցին սովետները։ Ու սա զարմացած էին ինչի Ամերիկան չօգնեց, կան ֆիլմեր, հաղորդումներ, որտեղ կար Յալթայի ու Պոտսդամի համաձայնությունը, որ ազդեցության գոտին կիսված էր։ Իտալիայում էլ երբ որ կոմունիստներն էին այսօր եկուս գալի իշխանության, վարչապետ Ալդո Մորոին Կրասնի բրիգադաները գողցան սպանեցին։ Այնտեղ էլ Իտալիայում, Ֆրանսիայում կոմունիստները շատ ուժեղ էին կամ Իսպանիայում, բայց այնտեղ չէր կարա սովետական իշխանություն հաստատվել, որովհետև Յալթայում, Պոտսդամում ճշտել էին ամերիկացիներն ու սովետը։ Հունգարիան էլ ամբողջ ազգը ապստամբը զենքով կռվում էին։ Մի ամիս 3 շաբաթ կռվեցին ու կարող է հաղթեին, եթե Ամերիկան օգներ նրանց։ Իմրենադը հելավ դիմեց Ամերիկային, բայց Ամերիկան չօգնեց ու հետագա մասին մեզ կները գոյություն ունի ճանաչված ազդեցության գոտիներ։ Հիմա Հայաստանը համարվում է այդ ազդեցության գոտիների անդամ ու չի կարա ստեղ ասենք այդ ստից հեքիաթները Սորոսը ինչ կապ ունի։ Սորոսի վրա փայատեր է համ KGB-ն, համ ՑՌ-ն, համ Մոսադը, բոլորն էլ ունեն առանց KGB-ի համաձայնության իր ազդեցության գոտի չի կարա։ Հələ մի հատ կանչեք այդ բոլոր սորոսականներին։ Տեսեք իրանք երբևէ չեն համագործակցել, վատ իմաստով չեմ ասում, KGB-ի հետ։ Եթե Վանեցյանը բացայտ ասում է, որ անվտանգությանը սպառնալիք են ներկայացնում։ Ձեր թվում է, որ սպառնալիք են ներկայացնում, ասում է, դա որոշում է ինքը ասել, ոչ թե կարծիք։ Նշանակում է իրանք ոչինչ չեն արել, իրանք ոչինչ չանեին, իրանք կդատվեին որպես հայրենիքի դավաճաններ, որտեղ որտեղից սպառնալիք է գալիս, իրանք պարտավոր են քայլ անեն, եթե ընդունում են, որ դա սպառնալիք է։ Իսկ իրանք սպառնալիք, իրանք գիտեք ինչ են անում։ Օրինակ ինչի է Սորոսը ոչ ինձ, ոչ Ազատին, ոչ Հայրիկյանին, ոչ Վարդանին, ոչ մեկին միած չի եկի ասի ձեզ օգնենք։ Խոսքի Սորոսը պայմանական եմ ասում, դեգուս որ ասել չէինք ընդունի։ Որովհետև երբ որ նրանք մտնում են ռուսական ազդեցության գոտի, նրանց հետ հանդիպում են համապատասխան կառույցների մարդիկ, ասում են դուք ստեղ որպես ինչ եք եկել ներդրում անեք։ Ասում է բարեկամաբար եկել ենք օգնենք ընտրություններ, հետ չգիտեմ իրավունքները պաշտպանվի։ Ասում է դե ձեզ ասում եմ մենք ունենք ստե թշնամիներ, ցուցակ կա սովետից փոխանցված։ Պաուլ Հայրիկյան, Շանթ Հարությունյան, բացրանք համոզված թշնամների կարգավիճակ ունեն։ Եթե դուք նրանց օգնեք, ուրեմն դուք թշնամաբար եք մտել մեր տարածք։ Իսկ եթե բարեկամակ ամերիկացի կամ այդ սորոսական, որը ասում են ախպեր, որպեսի խնդրեմ չլինի, դուք ցուցակ տվեք, ում չեք համարում թշնամի, նրանց օգնենք, որպեսի ցույց տանք մեր բարեկամական վերաբերմունքը։ KGB-ի աշխատողը գալիս է զեկուցում է KGB-ի պետին, ասում է 50 հատ ծրագիր կա, ցուցակ անենք։ Ասում է աղբորը երեխան քանի տարեկան է, ինքը իր կուրսեցիների հետ թող գնա։ Ասում է 50-ից 20-ը կազմել են, բան 30-ը, ասում է հեսա խորհրդակցության վաղ կասենք այն մյուսի շտաբի պետի աղբոր կամ քրոջ երեխան ինչ քանի տարեկան է, թող նա էլ մի 10 ցուցակ բերի։ Այսինքն ուզեմ ասեմ ես ոչ թե վատի, ոչ թե ասեմ իրանք ծախվա արածներ են, տես չեմ ասում։ Բայց KGB-ն էլ է տենց անում ՑՌ-ն է, ասում աղբեր, մենք փող չունենք մեր ագենտներին վճարենք, թշնամին եկել է, թող փողը տա։ Համ փողը կստանանք։ Համ էլ կիմանանք ստեղ ինչ հետաքրքրություններ ունեն դրանք, ինչ հարցեր են ուզում լուծեն կամ իմանան պսիխիկան եւ այլ, ու էդի համագործակցությունը բոլոր հատուկ ծառայությունների մեջ ընդունված բան է։ Բայց իրանք նաեւ այդ մարդիկ երբեք չեն տուժելու։ Այդ մարդիկ երբ որ եկել են առաջի անգամ բացել են, չի ասում, չգիտեմ ովքեր են բացել, տեսիմ 20 տարի առաջ։ Բայց 20 տարի առաջ բացել են, սա իրանք մարդիկ են եղել։ Բայց այն վաղտի չէին ասում, հիմա են ասում, հիմա էլ ասում են Թիրախը շուրեն տալի են մարդկան, իմ նման մարդկանց վրա կամ տղուս, որ կյանքում օտարից մի կոպեկ չեն կարել։ Այդքան տարի ապրել եմ ես իմ շրջապատի օգնությամբ, իմ պայքարում, ոչ հայրս է որևէ կոպեկ ստացել դրսերից, ոչ ես եմ ստացել, ոչ էլ այսօր իմ տղեն, որ այդքան ասում են սորոսական, ու ասեմ ամենաշատը ինձ խոցել է այն, որ ինչ որ համալսարանի դասախոսքը արվեստաբանը, անունը չգիտեմ ու դա էական էլ չի։ Որ երեխա սպարս կանում ասում է դու Սորոսից ես դրսից ես փողեր ստանում։ Մարդը դասախոսա, որը կրթում է, վերցնում է շարը անում, հետո ինքը չեն ուզում արդարան ասի կարող է սխալվել եմ բան, ասում է հա լավ եմ անում, քեզ կամ դի համալսարանից հեռացնեմ կամ դի դադի տամ։ Լրիվ 37 թվի տվյալներն է այսօր, ուղղակի հենց դեռ պետական ապարատը 37 թվի մեխանիզմը չի գործադրել, թե չէ ժողովուրդը հոգեպես լրիվ պատրաստ է այդ վիճակին, լրիվ։ Ես ասեմ, Չեզարե Լոմբրոզո կա մի հատ, իտալացի հոգեբույժ ու հոգեբան է։
Այս մարդը ասում է, որ մարդը իծն է, ծնվում է բան, որպես ասում է չարն ու բարին, վատն ու լավը պայմանական են, եւ այդ պայմանականորեն եթե նայենք, մարդը երբ որ ծնվում է, իծն է, չար է ծնվում։ Ուստի անհրաժեշտություն առաջացել մարդուն դաստիարակելու։ Երբեք չկա, որ մեկին ասեն դաստիարակին ասեն դարի վատը։ Միշտ ասում են, որ ասում են դաստիարակեք, ասում են դարի լավը, այսինքն ըստ այդ պայմանականությունների։ Դաստիարակությունը նոր է որ խոսում էի, շատերը դաստիարակությունն ու կրթությունը խառնում են իրար։ Բայց մարդիկ կարող է կրթություն ու գիտելիք ստանալ տականք լինի, որ հայերի մեջ շատ է եղել պատմության մեջ։ Բայց մարդը կարող է ինքը չոբանը լի կրթություն չունենա, բայց ինքը դաստիարակված էլի բարոյական արժեքներով։ Բարոյական արժեքները նյութականի հետ կապ չունի։ Սենց օրինակ բերեմ մի հատ։ Ես բանտում նստած ինձ հենց նոր են արգելքը անե, հազիվ ուզում եմ շփվեմ երեխուս հետ հեռախոսով խոսամ։ Քանի ամիս չէի խոսած, հերթական իմ խոսալու շաբաթը մի օր է սկզբում, խոսալու օրն է դուրս ծեծում եմ, ասեմ թողեք խոսամ, ասում է այսօր չես կարող, իրավունք չունես, ասեմ ոչ չունեմ, այսօր իմ խոսալու օրն է, ասում է ոչ, ասում է այսօր ոչ աշխատանքային, ասում եմ չհասկացա, չորեքշաբթի է, ասում է այսօր բանակի տոնն է, դու ասի թքած ունեմ տես բանակի վրա, եթե տոնը իմ համար պետք է վնաս տա, անկախության տոնը, էսի հատուկ արվող բաները ժողովուրդը չի հասկանում, ինքը չի սիրում իր տոները, բայց եթե մարդը անկախության տոնին, բանակի տոնին փոխանական դուրսեցեն, ասեմ էսի մորը չի ասի ոչ, այսօր բանակի պատիվ քեզի մի հատ տրված է, անկախության խաթր մի հատ էլ ավել է տրված։ Մեր ազգը լոգիկայով թարս է։ Ամբողջ աշխարհում տոները սիրում են ժողովուրդները, որովհետև տոնը իրանց այդ ձեր ասած աղքատություն ուղեղից հանողն է, մի քիչ նյութական էլ է էդի, եւ բարոյական է տալի քաղաքացուն։ Եվ նաև նյութական, ասիկա տոների վաղ բոլոր տեղերում էժանությունը Հայաստանում բռեփ թանգստում են, ասում են ուզեն, չուզեն պետք է առնեն։ Ինքը մի տոն է։ Ես դրա համար քաղաքացու օր ավելացրես։ Ուզում եմ 50 տոն էլի, եթե դեբիլ են ընկեր, տոնը թարս են օգտագործում, ժողովուրդը չի սիրելու։ Ասեմ տոնի օրը փոխանակ ասեն ախպեր, արի մի հատ ավել քեզ աստում, ասեմ կասեն մեր տոնն է բանակի, ուրախանամ, սիրեմ տոնը։ Ասում այսօր քեզ չի աստում, որտեղ մեր բանակի տոնն է, երեխուդ չխոսաս։ Ես չեմ կրվի այդ տոնը։ Բայց իրանք այդ ձև են հասկանում, դրա համար է սենց է, իսկ ինչեն է ձև հասկանում։ Նորից եմ կրկնում, մի մասը սրիկա, մի մասը տգետ։ Տգետ են, որովհետև արժի համակարգի դեգրադացիա տեղ ունեցել։ Մարդիկ արժեքները չեն կարող տարբերել, ինքեր մարդը, այն որ ասում է խնձորը տալիս է ստանում ականջին։ Ասում անոտ ինչ ասում է 15 տարեկան, մի անգամ անցած տարի ասել եմ, կրկնում եմ։ Այդ մարդիկը տենց են արժեքներ են կալում, ընկեր։ Օրինակ մարդը, որ ինքը հոգեկան է, այսինքն adekvat չի։ Բոլոր ժողովուրդները ունեն համապատասխան հիվանդանոցներ, որ մեկուսացնում են, որպեսզի հարևաններին բաներին վնաս չտան։ Գերտերությունների հատուկ մարդիկ նստած ծառայությունները, անվտանգության խորհուրդները որոշում են ազգերից ով է ոչ adekvat։ Ոնց որ ստեն մի գիժը, տենց մի հատ ամբողջած կարող է գիժը լի, քաղաքականության դաշտում էլի։ Նստում ասում են ախպեր, էսի գիժա, հետո ինչ որ գիժա։ Մենք ոսրիկա չենք իրան սպանենք, գենոցիդի ենթարկենք թուրքերի պես։ Մենք իրան հացը ջուրը կտանք, բայց նրան պետքա զրկել ինքնուրույն որոշումներ կայացնելու իրավունքից, այսինքն անկախ պետություն ունենալուց։ Որտեղ եթե նրան թողենք ինքնուրույն բան որոշի, կարող է չարիք որոշի։ Չէ, ոչ adekvat ուժի տեղ են դրել։ Եթե ինքը ասում է ձեր գլխում թող աղքատությունը վերանա, պետք է ասի ձեր գլխում անբարոյականությունը թող վերանա։ Եթե ասում է ձեր գլխում աղքատությունը վերանա, այդ մարդը ասում ախպեր, ես ուզում եմ վերանա։ Ոնց անեմ, օրինակ ես իջը թալնեց, ստոր դարավ, վերացավ իր մոտ աղքատությունը, կայնի ես է ստոր սրիկա դառնամ։ Ինքը ոչ թե արժեքներ է քարոզում։ Ինքը ես ասեմ, նաև ինչ եք ասում եք Նիկոլե ոնց է դրածու։ Թշնամին դնում է նման մարդկանց խեղաթուրելու արժեքները։ Ու ես ասեմ, եթե մի ժողովրդի մոտ արժե համակարգը խեղաթուրված է, այդ խեղաթուրումը արժեքների բերում է տրամաբանության խեղաթուրման։ Հիմա գամ արժե համակարգին։ Արժե համակարգը հենց դա ամենակարևորն է, որ ոչ միայն այսօր է բացակայում, այլ 1000 տարի է թե ոչ ավել։ Խորենացին ինչ ասում, ասում է մի խոսքով սերն ու ամոթը ամենքից վերացած։ Իսկ եթե մի ժողովուրդ լինի դա մարդ, հասարակություն, ով ուզում է լինի մարդկանց շերտ, եթե նա կորցնում ամոթի ու սիրո զգացումը, նա անասունից վատն է։ Եթե մի ժողովուրդ չի կարողանում տարբերի լավը որն է, վատը որը, բարին որն է, չարը որը, արդարը որն է, անարդարը որը, երբեք հույս չունենա ինքը, թե կարողանա լավ երկիր կառուցի, ինքը թե ապրի, ինքը հաթաթ փախտելու է, լքելու է իր հայրենիքը։ Այ արժե համակարգը սա է, որ առանց արժեքների հեղափոխության չի կարա երկիր դզվի։ Դա բոլորին է վերաբերվում։ Արժեքները նախ պետքա պետությունը պետքա կարողանա ինքը դա մատուցի։ Ինքը ինչ արժեքա դավանում, պետությունը, որը ստեղծել է այդ հանրությունը, ինչի համար է ստեղծել։ Իրանք չգիտեն, ոչ Լևոնի Վախտմանից առ այսօր չգիտեն։ Իրանք բոլորը Մոսկվայի դրացոներ են, Լևոն Տեր-Պետրոսյան,
Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Նիկոլ Փաշինյան, բոլորը Մոսկվայի դրածու են, բայց ես ձեզ ասեմ, իրանք ոչ միայն չեն հասկանում արժեքների դերը, այլ կան մարդիկ, որոնք հասկանում են ու միտումնավոր խեղաթյուրում են։ Նիկոլն ինչ տեսա դա սովորը։ Գամ էլի Ռուսաստանի վրով, տեսեք մեր գլխին ինչ է սպասվում։ 1921 թվի Լենին-Քեմալ պայմանագիրը հենց այսօր անում են, որտեղ Նիկոլը քաղաքականությունից կիլոմետրով հեռու է։ Հրահրում են ձերբակալություններ, ներքին քաոսներ, անկայունություն, ոնց որ 20-րդ դարի 21 թվին արին փետրվարին, որ էլի հայերի հողերը ու շահերը զոհաբեր են թուրք-ադրբեջանական ռուսական դաշինքին, բայց մեղքը բոլորը ինգեր։ Թող ձեզ չտվա մենակ Նիկոլի ձեռքով են անում, Քոչարյանականների էլ, Սերժականների էլ, բոլոր ռուսական դրածոների ձեռքով են անում, բոլոր այդ գործի վրա են, եթե իրանք որևէ մեկը ռուսին լսող չլի, այդ հանձնարարությունները չի կատարի։ Բայց ինչի ես չեմ հելնում Նիկոլին կպնեմ այն կոնտեքստում կամ նրանց կպնում Նիկոլի կոնտեքստում, որտեղ ինձ հանձնարարություն տվող չկա, ես ելնում եմ ազգի շահերից։ Իսկ իրանք բոլորը KGB-ի քնիչը մի հատ լսել եմ, հետո իմացել եմ ուրիշներն։ Ասում է՝ մի ձեռքը չի իմանում, մյուս ձեռքը ինչ անում, պետք է համագործակցել։ KGB-ն տենց էր ասում։ Այս մարդիկ ձեռքերի աչուձախ ձեռքերն են։ Դրա համար էլ մեր երկիրը այս վիճակում է։ Ուրիշ բան, որ սրանք տգետեն չեն գիտակցում, կամ սրիկային չեն ուզում ճշմարտությունը ասել։ Թե չէ իրանք սա Լևոնն է գիտի, որ Իրանից հետո իրեկն էլ Մոսկվայի դրածու են ոնց որ ինքը։ Նիկոլն էլ գիտի, որ Իրանից առաջ երեքն էլ Մոսկվայի դրածու են ոնց որ ինքը։ Պարոն Հարությունյան, հիմա այդ դրածուն լինելը Ռուսաստանի, ինչքանով է վտանգելու Ղարաբաղի հարցը, նաև Նախիջևանի, որտեղ հաճախ են այս տարի Նախիջևանի։ Բա ճիշտ է նա։ Եվ պատերազմի։ Հիմա ես ասեմ, Ղարաբաղի հարցը ոչ մեկը չի փորձել լուծի, ոչ թե որ հայ ժողովրդի շահերը թույլ չի տվել, այլ ի վնաս հայ ժողովրդի շահերի իրանք գնացել են այդ ձգձգմանը ռուսների շահերը սպասարկելու համար հերթական անգամ։ Ղարաբաղը ինքը խի է հանդուրժում հələ որ մեր ձեռ ռուսը։ Ինքը հանդուրժում է մինչև ռուսական զորքերը Ադրբեջանը համաձայնություն տա, կամ հանդուրժում է որ մտնի ODKB, կամ հանդուրժում է որ մտնի ԵԱՏՄ, կամ հանդուրժում է որ ադրբեջանական նավթը հասնի իր շահագործումը։ Երբ որ ինքը վաղը իր շահերի համար զիջում կստանա Ադրբեջանից, հայերին նորից ճնշելու է, ինքը գիտի հայ ժողովուրդը փորձված է, միշտ կամավոր փաստաբաններ կծնվեն, որոնք կասեն հայ ժողովրդի էս ինչ հատվածն էր մեղավոր։ Հաջորդները կասեն Նիկոլն էր մեղավոր, Սորոսականը չգիտեմ ինչ էին, թշնամացան մեր եղբայրը ռուսի հետ, կատաղեց ռուսը, թուրքն արդից օգտվեց։ Նիկոլականները ասել են Քոչարյանականներն են մեղավոր, խեղճություններ էին ներսում սարքում իրանց հանցագործ առաջնորդին բանտից հանելու համար, որտեղ իրանք հոգեպես ճորտ են, հոգեպես թշնամուն արդարացնող են։ Ոչ մեկը չկա, որ ասի ախպեր, եկեք հələ ոչի բան չանենք, այդ հարցերը ուրիշ ձև լուծենք։ Հասկանում եք, ամբողջ արևմուտքը, ամբողջ ազատ աշխարհը 20-30 տարի է հետևում է այդ հարցին ու տեսնում է, որ հայերը իրանց սեփական ժողովրդին խաբում են, այդ պատերազմը դարձնելով երկար, բարուսները դնում են իրանց դրածոներին, որպեսզի սպասարկեն իրանց շահերը։ Այս սրա համար է, բայց դա հայ ազգի համար ազգային դավաճանությունն է, պրոստի ժողովրդի մեծամասնությունը տեղակ չի, իսկ տեղակները ասում եմ, դրանք էլ ծառայում են ռուսական շահերին։ Եթե գար նորմալ իշխանություն, իրանք բոլորը կարող է դատվեն որպես հայրենիքի դավաճան, որովհետև հայ ժողովրդի ազատագրական պատերազմը Ղարաբաղի հարցում կոնկրետ իրանք վերածում են գլադիատորական պատերազմի, որպեսզի մենք կարողանանք այդ հարցը լուծենք ու արդարացիորեն օգուտ մեզ լինի, պետք է Լենին-Քեմալ պայմանագիրը բարձրացնել օրակարգ։ Անվտանգության խորհուրդ, Հագայի դատարան, չգիտեմ ինչ այդ պայմանագիրը չեղալ անելու։ Այլապես սպասում է պատերազմ, հայ ժողովուրդը անցնելու աղետի մեջով։ Աղետը կանխելու պնդում եմ, կրկնում եմ, միակ ճանապարհն է Լենին-Քեմալը միջև սպասվող պատերազմը դնել օրակարգ։ Եվ նա ով որ խուսափում է Լենին-Քեմալը շրջանառելուց, ինքը հայրենիքի դավաճանն է, իմացեք, միևնույն է Ռուսաստանը պարտվելու է 5 տարի հետո կլինի, 8 տարի հետո կլինի։ Նա Կովկասից գնալու է ու գալու են այլ ուժեր, ոնց որ Ուկրաինայում Վրաստանում եկե։ Բոլորի ծերունները բարոյական պարսավանք են առնվազն ենթարկվելու, որպես ես ոնց եմ հպարտանում իմ նախտիների համար, որ Դավիթ բեկի ժամանակվանից կռվել են հպարտանում եմ։ Այդ ձեր ծերունները խայտարակ ամոթի տակ են մնալու։ Ճիշտ է, դուք բարոյականություն ենքան էլ, որտեղ արժեքներ պետք է ունենան սրանք։ Սրանք ոչ մի սրբություն չունեցող մարդիկ են եղել։ Այդքան հեշտությամբ չեն կարում սեփական ժողովրդին են խաբում։ Խի իրանք չգիտեն որ ռուսը պայմանագիր ունի առողջություն, այդքան է ճիշտ։ Օրինակ ես համոզված պնդում եմ, եթե Պուտինը ուզեր, Քոչարյանը բանտում չէր հայտնվի։ Բայց ես դեռ բանտում եմ ասել իմ նստած ժամանակ, որ Պուտինը հատուկ թույլ է տվել, որ Քոչարյանը գա, ասես բանդերով անցնի, հաղթի ու գա իշխանության։ Իհարկե դա չի լինի, եթե Ամերիկան թույլ չտա, այդ գերտերությունների պայքարը։ Եթե Ամերիկան թքած ունենա, չուզենա խառնվի, ասելով դա ռուսական գոտի է, ինքը անպայման կրելու է, բայց
Այդ խնդիր իրա կրելը չի, հայ ժողովուրդը անցնելու աղետի մեջով։ Ձեր մտահոգությունները Նիկոլ Փաշինյանի հետ կիսել եք նրա հետ։ Ես իրան մի անգամ բանտից որ զանգեց, ասել եմ Նիկոլ, ես էլի եմ ասում, ես չեմ կասկածում, որ դու փորձելու ես ներքին օրինականությունը հաստատես ու արդարադատություն անես, դրանում վստահ եմ, բայց ես կարծում եմ, որ դու արտաքին քաղաքականությունը տապալելու ես հատկապես Ղարաբաղի հարցը։ Իգնել ասես չէ, շանտ ասեց, ես կարծեմ ես մասին ասել եմ, ասես չէ, շանտ, որ դու զգաս, ես քո հետ նես խոսամ մի բան կասեմ, բայց 10 տարի պիտի դաժե Շահինիկին է չասես։ Ասեցի ախպեր, մի ասա, ես գիտեմ գնացել եւ Պուտինը քեզ ինչ ա խոստացել, դու հավատում ես, Աստված դու ճիշտ ես, դու ճիշտ լինես։ Ես չեմ հավատում ռուսներին։ Եք առաջարկում եւ ավարտենք։ Նորից եմ կրկնում, նախ արժեքները պիտի ճշտեն իրան, եւ Լենին Քեմալը մտցնել օրակարգ։ Ես սա պահանջում եմ պետությունից բնական է, հո ժողովուրդը չի մտցնողը։ Նա ով որ դա գիտի ու չի անում, ինքը հայրենիքի դավաճանա լինելու։ Այսքան բան է ուզում ասեմ։